Ջան, ինչ պետական զակազախբեր։ Սիմյոնիչի տղեն ոնց տեսան գալու բայ պսակեցին կախայ աղջկա հետ, այտենց գնացել հետքը տենց տարավ։ Դե Հայկո ջան, ասում ես, արա մարդ տղա ունենա, մաղարի չանի, ախպեր, ազգովի ուրախանան, վերջում պարզի վրա գյոթ արա։ Պետք է Աստծու պատիժ չի, բա ինչ արա։ Ղուրբան ջան, դրա համար երեխուն մոր փորի մեջից պտի դաստիարակես, հենց առաջի օրվանից, ատեղից պտի լինի ամեն ինչ, որ այդ օրը չընկնեն։ Ճիշտ ես ասում, ախպեր, շատ ճիշտ ես ասում։ Ղուրբան, ճիշտ ասած, մի հատ հարցով բջեն ասես, որ քեզ ստենամ։ Ասա, ախպերս, լսում եմ ուշադիր։ Ղուրբան, բջեն ինձ 3 միլիոն դոլար փող ա տալիք։ Ու ասեց, որ դու պտի տաս։